ես հարկը որ նախատեսում ենք տեղադրել որևէ մեկի կողմից գոնե տեսականորեն միջամտություն հնարավոր է թե չէ այս սարքը սարքը ինքը որպես այդպես են կարող ազանունելու է ծրագրային ապահովման միջոցով ստեղծված սարք հետևաբար եթե կախված է արդեն ծրագրային ապահովումը ինչ տիպի պաշտպանվածություն կունենա Ես հարցը պատասխանեմ։ Ես էլ չտեղ։ Ես եկել եմ հավելեմ, մենք քանի որ նաև Հայաստանի Հանրապետությունը ունի կարծադրող, ուտում, քննարկում ենք ունեցել նաև դրա արտադրողի հետ, և ինքը միանշանակ շեշտել է տեղեկացրել է, որ որևէ տեսակի միջամտությունը բացառվում է դիտասարանի ձեռքը։ Ներողություն, այդ այդպես կարող եմ առարկել որպես մասնագետ, ան հնարին է պարզապես։